Հայաստանի գործող իշխանությունը օրակարգային դարձրեց Արցախի էջը փակելը, ընդհանրապես բանակցային գործընթացում դրա մասին չխոսելը, եւ պատահական չի անգամ մենք դրան շատ նորմալ լայն ավելի անդրադարձանք Ադրբեջանի հետ բանակցությունների մեր զրույցի ժամանակ, այսինքն ուղղակի հիմա ֆիքսենք հետեւյալը, որ բանակցային գործընթացում նույնիսկ այդ համաձայնեցված փաստաթղթում, որ արդեն պաշտոնապես հայտարարված է, որ համաձայնեցված է, 17 կետ եւ նախաբան, ոչ մի բառ չկա Արցախի, Արցախի ժողովրդի, նրա իրավունքների, ընդհանրապես Արցախը բացակայում է։ Հետևաբար, ուրեմն մենք այսօր ֆիքսում ենք, փաստում ենք, որ գործող իշխանության պարագայում հնարավորինս նպաստաբերվում Ադրբեջանի քաղաքականությանը էջը ամբողջությամբ փակելու կամ շրջելու եւ մարսեցնելու եղածը, ընդհակառակը պայմանական ասած խանգարողների դեմ տարաբնույթ արշավներ կազմակերպելով եւ այլ եւ այլ, այդ։